guys. Հաշապուկան ար բրմետ մար մետ դրգում շտպետ, ատական դոն ուզրին մեշպեն։ But you have the right not to respond if you want. Կենի դրգում մե ու պրջիջն է սկտան։ Մի պրջիջ պոպոտ, մի պրջիջ։ Հաշապուկան է դոկումետ, դա յուրիստը չէ մակալով տարյան պրգում մեշում շտպետ, դա եկի առաջ շտպետյակ, խորջ է մաշում։ Thank you.